Մենք գնացինք այցելելու, խոսելու, հանդիպելու եւ ինչպես վեր ասացի, դժբախտաբար մինչեւ վարը մարդ կար, ժողովուրդ կար եւ չեր հասնում էր ձայնը, բնական պատճառով, հասկանալի պատճառով, եւ լավ է որ այդքան մարդ կար եւ թող մեր ձայնը չհասնի բոլորին։ Ուրեմն գնացինք այցելելու, մարդու որդին որոշեց չայցելվել, բայց ստիպված կլինի, ստիպված հասնելու նրան, որ մենք ուզենանք իրեն հանդիպել։ Ես վերն էլ ասացի, որ մեր հանդիպման հնարավորությունը իր հետ միշտ բաց է մեզ համար, բայց այն ժամանակ ու այն պայմաններով, երբ մենք կուզենք այլևս։ Եվ ասել եմ, նորից եմ կրկնում, եթե որպես, չգիտեմ որքանով, քաղաքական գործիչ, ժողովրդական գործիչ, հիմա նոր բան է, ժողովրդական արտիստ էր, չէ՞ ժամանակին, հիմա ժողովրդական գործիչ, չես կարողանում քո ժողովրդին հանդիպել, առամարում ես, ուրեմն որպես տղամարդ կարող է իր հանդիպել, բայց հավանաբար դա էլ չկա։ Եվ ինչ որ ասել եմ, նորից եմ կրկնում, վստահաբար նաև որոշումները դու չես կայացնում, այլ քեզ համար կայացնում են այդ որոշումները, այն ինչ ցույց ես տվել և փաստել ես։ Հիմա ժողովուրդ ջան, մեզ անհրաժեշտը, որ առավոտյան ժամ 8-ին մեկ մարդու պես, այսքան մարդ կա այստեղ, որևէ մեկին հանկարծ ու հանկարծ մենք չենք մեղադրելու, բայց ջան կարեք, մեր մայրերին եմ ասում, մեր զավակների հետ մանկապարտեզ դպրոց տանելու փոխարեն, դուրս եկեք փողոց մի քանի օր ընդամենը, որպեսի այլևս հենց մեր զավակները ապահով ու անվտանգ ապրեն, արժեքներով ապրեն, ինքնությամբ ապրեն, ոչ թե անընդհատ ահաբեկության, սարսափի, վտանգների, անապահովության մեջ լինեն։ Առավոտյան, եւ ուսամ ոչ շատ երկար, հաջորդական ժամանակներին մեր անելիքները շատ հստակ են, հոգնել չկա, տրտնջալ չկա, գանգատվել չկա, այնպես ինչպես զինվորները մեր, այդպես էլ մենք այստեղ։ Հետևաբար տեսնում եմ շատ մարդ կա այստեղ, շատ մարդ, չգիտեմ որքան կլինի թիվը, աչքս չի տեսնում, բայց բավականին շատ, բոլորդ ձեր նախընտրած վայրերում և նախապես տեղեկացված լինելով, հետևելով Երևան քաղաքում, նրա սահմաններից դուրս, առավոտ ժամ 8-ին կատարում ենք մեր անհնազանդության գործողությունը, դա լինելու տարբեր տեսքերով, մասնակցում եք ամբողջությամբ, եթե ուզում եք, ցանկանում եք, որ մեր բոլորի պատասխանատվությամբ փոխվի այն իրավիճակը, որի մեջ մեզ պարտադրաբար ներգրավել են և հայտնվել ենք մենք բոլորս, այսքանն եմ ասում, այստեղ գիշերը մնալու խնդիր չունենք, ոչ մեկին ոչ մի բան փաստելու խնդիր չունենք, մենք այսօր շատ կարևոր քայլ ենք կատարել, վերստին մեր ուղերձը հանձնել ենք, տվել ենք, մարդը ինչպես ասում են, ներկա չի գտնվել,
որովհետև չեն էլ կարող ներկա գտնվել, եւ մենք շարունակում ենք մեր ճանապարհը այնպես, ինչպես մենք նախընտրում ենք։ Առավոտյան ժամ 8-ին բոլորդ ի գործ։